Արցախյան ճակատում պատերազմը շարունակվում է։ Թշնամին թուրք զինվորականների հրամանատարությամբ վարձկանահաբեկիչների մասնակցությամբ տարբեր ուղղություններով հրետանային կրակով դիվերսիոն գործողություններով փորձում է հաջողությունների հասնել, բայց ապարդյուն։ Ադրբեջանը երևի մոռացել է 3 տասնամյակ առաջվա ապտակը։ Այսօր Արցախի հողում 90-ականների պատերազմում հաղթած պապերի հերոս որդիներն ու թոռներն են կռվում, թարմացնում թշնամու մթագնաց հիշողությունը։ Հայկական զինված ուժերը այս օրերին դիպուկ կրակով ու հմտությամբ ռազմի տարբեր ճակատներում վերացնում, շարքից հանում է թշնամու զինտեխնիկան, պատճառում մեծաթիվ կորուստներ, որոնց մասին սակայն հարևան երկրում լսում տեսնում են նաև հայկական աղբյուրների։ Ադրբեջանը շարունակում է լռել, թաքցնել իր կորուստները։ Եվ այսպես հայոց բանակի ռազմի պատմության հերոսական էջերը լրացնում, թարմացնում են նոր հերոսները։ Հրետանային հմուտ և կազմակերպված գործողությունների թշնամուն մեծաթիվ կորուստներ պատճառելու առաջխաղացումը կասեցնելու համար փոխգնդապետ Արայիկ Ավագիմյանը ներկայացվել է պետական բարձր պարգևի՝ մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի։ Իզախության, հերոսության հայրենիքը պաշտպանելու համար մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով կպարգևատրվի նաև հայոց բանակի ավագ լեյտենանտ Լևոն Ալթունյանը հակառակորդի 3 տանկ ոչնչացնելու համար։ Շարքը շարունակվում է։ Լեյտենանտ Տիգրան Կարապետյանը, սերժանտներ Գարիկ Համամյանը, Հայկ Ամիրջանյանը, Արմեն Ավետիսյանը, շարքային Էդուարդ Սարգսյանը կպարգևատրվեն նույն շքանշանով թշնամու 2-ական տանկ խոցելու համար։ Հայոց բանակի սկսած հաղթական ուղին հերոսական դրվագները շարունակում են նոր սերունդը՝ նույն վճռականությամբ ու հաղթանակի հանդեպ հավատով, հզոր կամքով։ Հայկ Նավասարդյան, Դուրեր։